Բարև ձեզ ժողովուրդ։ Համեցեք, անցեք նստեք։ Թող գա։ Կոնատես իրար։ Սիրելի համախոհներ, սա մեր այսօրվա ամփոփիչ հանդիպումն է, շատ ուրախ եմ հանդիպելու համար, ես ուզում եմ հիմա մենք անդրադառնանք կազմակերպչական հարցերին, նախ շատ կարևոր է արձանագրել, որ մենք մեր շտաբների ցանցը ըստ էության հանրապետությունում ձևավորված է եւ շտաբների ակտիվը ձևավորված է եւ մենք ըստ էության հիմա պետք է իրականացնենք մեր քարոզչության ամենաակտիվ փուլը եւ այդ քարոզչությունը իրականացնելու ընթացքում մենք մարդկանց պետք է ներկայացնենք մեր մեկնաբանությունները անցյալի, ներկայի եւ ապագայի վերաբերյալ եւ այդ առումով մեր շտաբների ակտիվը բավականին մեծ անելիք ունի անելու։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեր ներգրավվածության համար եւ հույս հայտնել նաեւ, որ մենք կկարողանանք պատշաճ մակարդակով իրականացնել ընտրությունների անցկացումը, որովհետեւ ընտրությունների քաղաքական պատասխանատվությունը ըստ էության մեր քաղաքական թիմի վրա է, որովհետեւ օրենսդրական կարգավորումներով հանրապետության ընտրական տեղամասերի շուրջ 70%-ի ընտրական հանձնաժողովների շուրջ 70%-ի նախագահների եւ քարտուղարների պարտականությունները ստանձնում են քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչները։ Ինչա սա նշանակում։ Սա նշանակում է, որ երկու բան։ Առաջինը, սա շատ կարևոր երաշխիք է, որ ընտրությունների արդյունքները լինելու են վստահելի, ընտրությունների արդյունքները ձևավորվելու են օրինական միջոցներով եւ եղանակներով եւ երկրորդը սա նաեւ մեծ պատասխանատվություն է, որովհետեւ ել եմ ասում ընտրությունների օրինականության պատասխանատվությունը մեր քաղաքական թիմի վրա է եւ ես համոզված եմ, որ մենք այդ պատասխանատվությունը պատշաճ մակարդակով կկրենք։ Հաջորդ խնդիրը, որին ուզում եմ անդրադառնալ, որը շատ շոշափվում եւ շահարկվում է, հնարավոր ընտրակաշառքների թեման է։ Ես համոզված եմ, որ մենք ժողովրդով, իրավապահ մարմիններով
քաղաքական համակարգով, պետական ինստիտուտներով ի վիճակի ենք եւ կարող ենք այնպես անել, որ ընտրակաշառքը բացառվի։ Իհարկե սա առաջին հերթին իրավապահ մարմինների խնդիրն է եւ իրավապահ մարմինները ի վիճակի են այդ հարցը լուծելու։ Ուզում եմ բոլորիս ուշադրությունը հրավիրեմ նաեւ այն փաստի վրա, որ ընտրակաշառքի համար քրեական օրենսգրքով նախատեսված պատժամիջոցները խստացվել են, բոլորովին վերջերս ընդունված օրենսգրքով եւ նաեւ սա նույնպես կանխարգելիչ գործոն պետք է դառնա բոլորիս համար։ Հաջորդ խնդիրը, որին ուզում եմ անդրադառնալ, իհարկե հասկանալի է, որ ձեզ հայտնի շրջանակները այսօրվանից ընտրական որոշակի մանիպուլյացիաների գործընթացներ են սկսել, բայց ես ուզում եմ արձանագրել, որ մենք պետք է այդ մանիպուլյացիաներին չտրվենք եւ հստակ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները հետեւյալն են ասում, ինչ պետք է անենք մենք, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում ընտրություններից հետո հաստատվի ներքաղաքական կայունություն եւ մենք անցնենք մեր սոցիալ-տնտեսական անվտանգային օրակարգի հարցերի լուծմանը։ Մենք այսպիսի բանաձև ենք առաջարկում մեր ընկալմամբ նման բան հնարավոր է ապահովել, երբ Հայաստանի խորհրդարանի առաջիկա արտահերթ ընտրություններում քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ստանա ընտրողների 60%-ի քվե։ Սա իհարկե այն ուղերձն է, որ մենք կոչ ենք անում, հորդորում ենք, խնդրում ենք մեր հայրենակիցների ձայնը, բայց մյուս կողմից ես ուզում եմ ասել, որ մեր ընտրական ակտիվից շատ մեծ բան է կախված, որովհետև հենց իրենք են մեր ուղերձները անմիջականորեն փոխանցելու ընտրողներին եւ թույլ տվեք ասել, որ այսպիսի ցուցանիշ ապահովելու բոլոր նախադրյալները առկա են։ Հասարակական կարծիքի ուսումնասիրման անկախ կազմակերպությունները հստակ արձանագրում են, որ մենք ինչպես եղել, այնպես էլ շարունակում ենք մնալ առաջատարը եւ մենք այս ընտրություններում պետք է այս հնարավորությունը լավ աշխատենք, ճիշտ օգտագործենք ոչ միայն ուղղակի հաղթանակ ապահովելու համար, այլ մեզ հարկավոր է ապահովել 60%-անոց նշաձող, իհարկե ապահովել ասելով, ես նկատի ունեմ հետևյալը. մենք կարողանանք բավարար չափով համոզիչ թվալ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, որպեսզի քաղաքացիների առնվազն 60%-ը ընտրական տեղամաս գնա եւ քվեարկի քաղաքացիական պայմանագիր կուսակցության օգտին։ Սրանք են մեր խնդիրները եւ ես կարծում եմ, որ նաեւ վերջին 2 օրերի մեր հանդիպումները մեր շտաբներում ապացուցեցին եւ հիմնավորեցին, որ մենք ունենք գործունակ թիմ, որը ի վիճակի է այս քաղաքական աշխատանքը իրականացնել եւ մենք իրար հետ պետք է այդ աշխատանքը իրականացնենք եւ մեր մասնակցությունը ընտրություններին հնարավորություն է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար, որպեսզի նրանք այս ընտրություններում արձանագրեն ժողովրդի հաղթանակը, ժողովրդի ինքնիշխանության, անկախության, քաղաքացիության հաղթանակը եւ իհարկե մենք սրա համար մեզնից կախված ամեն ինչ անելու ենք, ամեն օրինական միջոց մենք գործադրելու ենք, որպեսզի այս խնդիրը կարողանանք լուծել եւ ես վստահ եմ, համոզված եմ, որ մեր քաղաքական թիմը մենք բոլորս ունենք բավարար չափով կամք, վճռականություն, հաստատակամություն այս հարցը լուծելու համար։ Եվ ուզում եմ շնորհակալություն հայտնել նորից ձեզ մինչև այժմ կատարված աշխատանքի համար եւ ուզում եմ նաեւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին տալ նաեւ հետեւյալ ուղերձը, որ ըստ էության մենք այսօր ունենք բացառիկ իրավիճակ, երբ որ Հայաստանի բոլոր ժամանակների ղեկավարները ընտրություններին մասնակցելու են եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ունեն հնարավորություն տալ գնահատական, ունեն հնարավորություն տալ ամբողջական, իրական, օբյեկտիվ գնահատական բոլոր ժամանակների ղեկավարներին եւ մենք ըստ էության ակնկալում ենք հանրությունից, որ այս ընտրությունները կդառնան ինչ որ առումով բառից քաղաքական իհարկե իմաստով դատավարություն Հայաստանի Հանրապետության բոլոր ժամանակների, բոլոր ղեկավարների եւ բոլոր իշխանությունների գործունեության վերաբերյալ։ Եվ ըստ էության մենք սա շատ կարևոր քաղաքական կոնտեքստ է, որովհետեւ սրանով հնարավորություն է ստացվում, որ մեր պատմության այս ժամանակաշրջանը, այս շրջափուլը ամփոփենք եւ բացենք նոր էջ երրորդ հանրապետության պատմության համար։ Եվ այդ երրորդ հանրապետության պատմության նոր էջը
մենք հույս ունենք, որ այդ էջի գլխագիրը լինելու է մեր կարգախոսը, այսինքն մենք բոլորով արձանագրելու ենք, որ ապագա կա, բայց այդ արձանագրումը մեզ ոչ թե բերելու է սպասման, այդ արձանագրումը մեզ բերելու է գործողության, որովհետև երբ որ ասում ենք ապագա կա, դա նշանակում է, որ մեզնից յուրաքանչյուրը պատրաստ է իր ուժերի առավելագույնի չափով ներդրում անել այդ ապագայի կերտման գործում եւ շնորհակալ եմ բոլորիցդ այս պատրաստակամության համար։ Սա մեր օրվա եզրափակիչ հանդիպումն է, եթե մենք այսօր ամեն ինչի մասին չէ, բայց շատ մանրամասն խոսակցություններ ենք ունեցել մեր 5 նախընտրական շտաբներում, նաև 3 ենք շատ մանրամասն խոսակցություններ ունեցել, եթե հարցեր ունեք, ես հաճույքով կպատասխանեմ հարցերին, իսկ եթե պարզվի, որ հարցեր չկա, մենք օրը կամփոփենք մի քանի աշխատանքային հարցեր, աշխատանքային կարգով քննարկելով մեր կենտրոնական շտաբի ներկայացուցիչների մասնակցությամբ։ Խնդրեմ, համեցեք։ Բոլորի շատ պարզ է, որ այսօր տեղի ունի անցյալի և ներկայի միջև կարգաշ։ Եվ վճռում ենք ապագայի խնդիր։ Սեղանում երկու կարծիք լինել չի ստացվում։ Ես համոզված եմ և դա իմ կարծիքն է, որ ասեն ձեր գործունեությամբ կարողացել եք օդրել դեղի գլուխը, բայց դեղ ունի մի վատ հատկություն, որքան կտրում ես գլուխը, դուրս է գալիս ուրիշ գլուխ։ Այսինքն դեղը 7 գլխան է դուք սովորաբար, ինչպես ցավոք սրտի և որքիսի մենք կարողանանք ամբողջապես այդ խնդիրը լուծել, ամբողջապես ըստ իս շատ կարևոր է մեր կադրային ռեզերվի խնդիրը։ Այդ ինչպիսի աշխատանքներ են տարվում կադրային բակ ստեղծելու համար։ Ճիշտ է, մարդամեկը ասել է, որ կադրեր է որոշում ամեն ինչ, և դա արդիական է առ այսօր։ Բայց ինձ հետաքրքիր է, արդյոք այդ ուղղությամբ տարվում են լուրջ աշխատանքներ, կադրային բակ ստեղծելու առումով, հաշվի չառնելով անգամ նույնիսկ տարիքային ցենզը, որովհետև անկախ նրանից թե մարդը տարիքով է, տարեց է, թե երիտասարդ է, եթե նա ունակ է աշխատելու, գործելու, արարելու, նա կարող է պիտանի լինել իր պետությանը։ Օրինակ գիտենք բոլոր, որ Ճապոնիայում այնտեղ չկա թոշակառուներ, որոնց ուղարկում են ընդմիշտ տանը նստելու։ Այնտեղ թոշակի հասնելուց հետո այդ մասնագետներին ուղարկում են խորհրդատվություն անելու կամ ինչ-որ մեկի մոտ խորհրդատվության կարգով ունեն բան։ Մեզ մոտ քիչ չի այդ թոշակառուների թիվը 600,000 թոշակառու է, որոնք քիչ ընտրազանգված չեն, պետք է խոստովանենք։ Եվ այդ 600,000 թոշակառուից կրնեք առնվազն ըստ իս ունեն մի տոկոսը, որոնք ունակ են այսօր պիտանի լինելու մեր հասարակության։ Այսինքն մտնել են կադրային ռեզերվի մեջ, որոնք կարող են շատ մեծ բաներ անել և գործել և արարել և իբարս վեր հայրենիք։ Ես համոզված եմ, որ մենք հաղթելու ենք, ես դրանում երկու կարծիք չունեմ և մեր ապագան այսօր է վճռոշվելու, այսօր է, որտեղ ներկա և անցյալ են այսօր պայքարելու։ Ինչպես որ մարդու մոտ գիտեք չէ, կան երկու բևերներ, բացասական և դրական բևեր, և այդ երկու բևերը անդադ իրար հետ պայքարի մեջ են, և կապված նրանից թե որ բևերն է, ավելի հզոր նա է հաղթում։ Ես համոզված եմ, որ մենք հաղթելու։ Այսքան։ Շնորհակալ եմ։ Գիտեք, իրականում կադրային թեման ամենաշատ քննարկվող և թեմաներից մեկն է եղել վերջին 3 տարվա ընթացքում, բայց ես ուզում եմ ավելի կարևորել հետևյալը։ Օրինակ ասում է պրոֆեսիոնալ, բայց շատ կարևոր է արձանագրել պրոֆեսիոնալի գաղափարական պատրաստվածությունը, որտեղ պրոֆեսիոնալ կարևոր է կարող մարդը լինի պրոֆեսիոնալ, բայց աշխարհայացքային խնդիր լինի։ Օրինակ մեր կադրային քաղաքականության ամենամեծ խնդիրներից մեկը որն է, որ ըստ էության մենք 2018 թվականին ստանձնելով
իշխանությունը բախվել ենք հետևյալ խնդրի հետ, որ մենք չենք եղել նախ զանգվածային կուսակցություն եւ երկրորդը երբ որ մենք արել ենք հեղափոխություն, մենք արել ենք սիրո եւ համերաշխության հեղափոխություն եւ մեր գաղափարական թեզը եղել է հետեւյալը, որ երկրի փոփոխության համար պետք է տեղի ունենա անհատի փոփոխություն, այսինքն մտածողության փոփոխություն։ Եվ մենք հեղափոխությունը իրականում բաց առաջարկ ա եղել բոլորին առանց բացառության։ Եվ տեսեք, օրինակ մենք պետական համակարգում կադրային ջարդ չենք իրականացրել։ Ինչու՞։ Որովհետև մենք խոստացել ենք հեղափոխության ժամանակ, որ չենք անելու դա։ Բայց քաղաքականության տեսակետից, եթե տվյալ իրավիճակը դիտարկենք, այսպես ասած, կներեք, եթե հարցը բարձրացնում եք, պիտի ես անկեղծորեն պատասխանեմ, եթե Մաքիավելիության տրամաբանությամբ նայենք, մենք հեղափոխությունից հետո պետք է բոլորին հանենք գործից եւ բոլոր տեղերը նշանակենք մարդկանց, ովքեր կոպիտ ասած անցել են մեր թրի տակով։ Մենք դա չենք արել։ Ոչ թե չենք արել, որ չենք ֆայմել, որ տենց բան կա, այլ չենք արել, որովհետև խոստացել ենք մարդկանց։ Այսինքն պատկերացնում եք այս քաղաքական ուժի հարության հետ բարոյական հարաբերությունների հարցը։ Մենք ասել ենք ժողովուրդ հեղափոխություն ենք անում, բայց կադրային ջարդ չենք անելու։ Եվ հեղափոխությունը տեղի է ունեցել եւ պատկերացրեք մենք գայինք եւ սկսենք կադրային ջարդ։ Կստացվեր, որ մենք մեր իշխանավորումը սկսում ենք ժողովրդին խաբելով։ Հիմա ժողովրդի մեծ մասի միջալոց դժգոհ է, որ մենք դա չենք արել։ Բայց դա կապ չունի, դու ստանձնել ես պարտավորություն։ Եվ մենք ասել ենք, որ մենք մարդկանց տալու ենք հնարավորություն փոխվելու։ Եվ դա ամենալավը արտահայտվել է դատական համակարգում։ Մենք ասել ենք տալիս ենք ձեզ ազատություն, փոխվեք մարդիկ։ Բայց այսօր սոցիոլոգիական հարցումների համաձայն քաղաքացիների 70%-ը գտնում է, որ դատավորները չեն փոխվել, այսինքն իրանց խնդիրը ֆիզիկական փոփոխության մասին չի։ Ինչի մենք ֆիզիկապես դատավորներին չենք փոխել, որովհետև խոստացել ենք, որ ջարդ չենք անելու։ Այսինքն մեր ժողովրդի առաջ մեր ստանձնած պարտավորությունների կատարումը, մեր խոստման կատարումը աշխատել է մեր ու ժողովրդի դեմ, եթե հաշվի առնենք մի շարք իրողություններ։ Էսա դիլեմաները ժողովուրդ, իրականում այդ որ ասում են թավիճ, թուլություն, ոչ մի թուլության մասին խոսք չկա։ Խոսքը մեր ստանձնած պարտավորությունների կատարման մասին է։ Խոսքը նա, որ մենք ձեզ բան ենք անում, խոստանում ենք, ասում ենք եկեք այս ճանապարհը գնանք եւ այս ճանապարհը մենք կանցնենք հետեւյալ կանոններով։ Մարդիկ ասում են շատ լավ, մենք համաձայն ենք գանք այդ ճանապարհով, առաջ քայլը անում ենք եւ կներեք բանով կոպալով տալիս ենք այդ մարդու գլխին։ Ասում են, ինչ ես անում, բա խոստացել էր, բայց ասում ենք, չէ, գիտես, մենք այնուամենայնիվ գտնում ենք, որ ճիշտ է էսա եւ պետք է այդպես վարվենք։ Մենք այսպես չենք վարվել։ Այստեղ է խնդիր եւ մեր խնդիրները, մեր ոչ թե կադրային խնդիր ունենք։ Մենք ունենք համակարգերի գաղափարական պատրաստվածության խնդիր։ Օրինակ, երբ որ 98 թվականին իշխանափոխության եղավ, այդ նույն գաղափարական պատրաստվածության խնդիր կար եւ այդ գաղափարը չկար։ Եվ այդ գաղափարի կամ վակումը եկավ լրացնելու կոռուպցիան։ Որովհետև կոռուպցիան ամենահեշտ կառավարվող բանն է։ Մենք խոստացել ենք, որ կոռուպցիայից բան ենք անելու, կոռուպցիան համակարգային արմատախիլ ենք անելու եւ մենք խոստացել ենք, որ կադրային ջարդ չենք անելու։ Հիմա հետին թվով մարդիկ ասում են, բա խի չարեք կադրային ջարդ։ Խի սեն չարեք, խի թավի շարիկ։ Եվ որովհետև ձեզ խոստացել ենք, ժողովուրդ, մենք ասցինք, մենք անում ենք ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխություն։ Նախկինում էլ եղել են հեղափոխություններ, որոնց տրամաբանությունն եղել է գնանք, մտնենք, ջարդենք, փշրենք, տանք սատկացնենք։ Մարդիկ չեն աջակցել դա։ Մենք եկել ենք, ասել ենք, մենք անում ենք ոչ բռնի թավշյա հեղափոխություն, մարդիկ եկել են կանգնել են մեր կողքը։ Մենք ասել ենք կադրային ջարդ չի լինելու, մարդիկ եկել են կանգնել են մեր կողքը։ Եվ մենք մնացել ենք որպես իշխանություն մեր ստանձնած պարտավորությունների շրջանակում եւ մեր ձեռներն ու ոտերը շատ դեպքերում կապած են եղել մեր ստանձնած պարտավորությամբ։ Որովհետեւ մենք ասել ենք, հա մենք թեկուզ տուժենք, մենք մարդկանց պետքա չխաբենք։
Ինչ որ մենք խոստացել ենք, պետք է անենք։ Եվ որոշել ենք, որ գնանք այսպես ինստիտուտների կայացման ճանապարհով։ Բայց այդ ճանապարհը ամենադժվար եւ ամենաերկար ճանապարհն է։ Էս է խնդիրը։ Հիմա ասենք ես որ վարչապետ եմ, ինչի պետական համակարգի քանի տոկոսն է ինձ համախոհ։ Հետո պարզվեց այդ պետական համակարգի մի հսկայական մասը ատելով ատում է մեզ եւ անձամբ ինձ, որովհետեւ եկել ենք իրանց հնարավորությունից կաշառքներով հարցեր լուծելու զրկել ենք։ Ու մի X պայծ երբ որ այդ բանը նաև սկսել են վատություն անել, թուղթա դրած այդ թող մնա էլի, թող 3 ամիս մնա։ Մեկը քյար չկա մեջը, հիմա ստորագրեմ, թե 3 ամիս հետո ստորագրեմ, որ 3 ամիս հետո ստորագրեմ, հələ մի բան էլ էս իշխանությանը, որ մեզ զրկեց այդ բանից, եկամուտից, մի հատ վրեժ կլուծեմ, մարդկանց կտրամադրեմ իրանց դեմ։ Սա գուցե մենք երբեմն մտածում ենք, որ քննարկում ենք, մենք ասում ենք երևի մենք չափից ավելի բարոյական պարտավորվածություններին չափից ավելի մեծ նշանակություն ենք տվել, բայց դա մեր ինքնությունն է։ Դա հիմի լավա վատա է սա, մենք գնում ենք այս ճանապարհով։ Հիմա այսօր ասում են, ասել եք վերջ թավիշին չեք կարել, այդ չեն կարել, որովհետև պարզվել է, որ այս ներքաղաքական ցնցումների պատերազմի արդյունքում մեր ձեռքերը թուլացել են։ Այո, մենք թուլացել ենք, ժողովուրդ։ Մենք թուլացել ենք եւ համարում ենք, որ երկրում չպետք է լինի թույլ իշխանություն, եւ եկել ենք ձեզ ասում ենք, ուժեղացրեք մեզ, նորից մանդատ տվեք, եւ մենք այս ընթացքում այլևս չենք խոստանա այն նախորդ խոստումները այս նոր պայմանագրով քաղաքացիական կջրվեն, որովհետեւ այս 3 տարվա ընթացքում ով շանս օգտագործել, ով չի օգտագործել, մենք արդեն բոլոր բարոյական իրավունքները ունենք այլ տրամաբանությամբ վարվել այդ շրջանակների հետ։ Հենց այդ է վերջ թավիշինը։ Որովհետև մենք վերջ թավիշինը էլի քաղաքական իմաստով չենք կարողանում անել, որովհետև հնարավոր չի անել վերջ թավիշին այն մանդատի շրջանակներում, որ ստացել ես թավիշ քարոզելով։ Դրա համար է նաև արտահերտ ընտրություններ արվում, որ նախորդ անգամ ասել ենք թավիշ, ընդ որում սա չի նշանակում, որ մենք հրաժարվում ենք դրանից։ Դա նշանակում է, որ այդ պրոցեսի մանդատը սպառվեց։ Եվ այդ ձեր ասած հարցը, ես մի քիչ շատ լայն կոնտեքստում ձեր հարցին անդրադարձա։ Դա մի քիչ ուրիշ հարց է, կարգավորումների հարց է։ Օրինակ մեր մոտ հիմա կա քաղաքացիական ծառայության համակարգ, որը պրոբլեմ է։ Բայց մյուս կողմից ինչ անել, վերացնել այդ հավաքարկը, ընդհանրապես կփլուզվի ամեն ինչ։ Բայց մյուս կողմից էլ այդ համակարգերը պետք է բարեփոխվեն։ Հիմա մենք հանրային կառավարման բարեփոխումների ծավալուն փաթեթ է դրված շրջանառության մեջ, որը պետք է ընդունվի եւ որը պետք է մաքսիմալ անցնցում եղանակով պետք է այդ ճանապարհը անցնի։ Ինչ վերաբերվում է թոշակի անցած մեր հայրենակիցների ներուժը օգտագործելուն, այո, դա հարց է, որը էլի հանրային ծառայության համակարգի բարեփոխումների միջոցով մենք կարող ենք իրականացնել, բայց մեր երկրում կան կարգավիճակներ, որոնք տարիքային ոչ մի սահմանափակում չունեն։ Օրինակ նախագահ, վարչապետ, նախարար, падգամավոր տարիքային վերինչ չունեն։ Այո, քաղաքծառայության եւ հանրային ծառայության որոշակի պաշտոններ կան, որ տարիքային վերին շեմ ունեն, բայց քաղաքական գաղափարական պաշտոնները ոչ մի տարիքային շեմ չունեն, հետեւաբար քաղաքապետ, համայնքի ղեկավար, վարչական շրջանի ղեկավարի համար կա, չունենք, վարչական շրջանի ղեկավար, այո, ուրիշ նկատի ունեմ, այնպես չի, որ այդ հնարավորությունը այսօրվա օրենսդրությամբ փակված է։ Երբ պետք է այդ մարդիկ, ովքեր ձեր ասած կատեգորիայի մարդիկ են, իրանք էլ լինեն ավելի ակտիվ հանրային քաղաքական առումով, որպեսզի ավելի տեսանելի լինեն եւ ներգրավեն այդ գործընթացների մեջ, այնպես որ ձեր ասած օրակարգը լիարժեք ընդունելի է։ Համեցեք։ Այլ հարցեր։ Դե ըստ այդմ ամփոփենք եւ անցնենք աշխատանքային քննարկման։ Շնորհակալ եմ շատ։ Ամենակարևոր արձանագրենք, որ ապագա կա եւ այս ընտրություններում Հայաստանի Հանրապետության քաղաքացին անխուսափելիորեն հաղթելու է։ Սրանում ոչ մի րոպե չկասկածեք։ Շնորհակալություն։
օկուպացիայի մասին տեսական։